հակաէմբրիոլոգիան, որ պացիենտները նույնիսկ չեն պատկերացնում։ Անընդհատ փորձում էինք այդ հասարակության գիտելիքները, ինֆորմացիաց լինելն էինք փորձում բարձրացնել։ Ռեպրոդուկտոլոգիայի ոլորտում ամեն ինչ ձեր հերթին անում եք։ Այսինքն մենք հասանք նրան, որ մեր աշխատանքը օգնելու է եւ դեմոգրաֆիկ խնդիրներին Հայաստանի։ Չի կարա զարգացում լինի փակ միջավայրում։ Մեկ էլ ասում են, որ ChatGPT-ն այսպես էր գրած, բայց դուք այսպես եք ասում։ Պետքա կայանաս որպես մասնագետ, հետո կարողանաս քո գիտելիքը տաս։ Գնում ենք շրջանից շրջան, գնում ենք կենտրոնից կենտրոն, հավաքում ենք պոլիկլինիկայի բժիշկներին, կանանց կոնսուլտացիա, այսինքն էլեմենտար բաներ ենք սովորացնում։ Բարև ձեզ սիրելի հետևորդներ, ձեզ հետ են կրկին Լիդան եւ Նինան։ Մենք գտնվում ենք MJOGAT YouTube-յան հարթակում։ Այսօրվա մեր հյուրն է Պետքաբերության կենտրոնի հիմնադիր տնօրեն, վերարտադրողական կլինիկայի ամբիոնի վարիչ, ասոցիացիայի նախագահ Էդուարդ Համբարձումյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ հաճելի է։ Նմանապես։ Շնորհակալ ենք մեր հրավերը ընդունելու, չմերժելու համար եւ այսօր ներկա գտնվելու։ Ինձ համար մեծ պատիվ է ձեզ այստեղ տեսնելը։ Նշեմ, որ Էդուարդ Մարտինիչի մոտ ես ինքս անցել եմ կլինիկական արձինատուրը, իմ շարունակական բժշկական կրթությունը եւ շատ բան եմ սովորել ձեզանից ու միշտ բոլորի մոտ ասում եմ ու երևի հանրապետություն, ոչ թե երևի էլ 100% կարող եմ ասել, միակ մարդն է, որ իր գիտելիքներով կիսվում է եւ չի մտածում մրցակցության Այո, չի մտածում երբևիցե մրցակցության հետ կապված, խնդիրների, որ կարան առաջացնեն, բախվեն, այսինքն միայն առողջ մրցակցության կողմից է։ Եվ նշեմ, որ այս տարի 20-ամյակն է Արմայի, այսինքն մեր հոբելենական հայրենով ասված, որ խնդրեմ կմանրամասնեք, ինչ է իրանից ներկայացնում Արման 20-ամյակ, ասելով հասկանում եք, որ 20-ամյակ շատ է, ինչ էտապներ անցել, շատ հաճելի կլինի ձեզ լսել։ Նախ ասեմ, որ ուրախ եմ, որ այսօր ձեր հետ ենք միասին եւ շատ ուրախ եմ, որ այսպես sense աճ եմ տեսնում, դուք մեր երիտասարդ նոր ավարտներից եք, երիտասարդ բժիշկներ, բայց շատ ակտիվ առաջընթաց ունեք, ես հետևում եմ եւ ուրախ եմ ձերս ամեն ինչ հաջողությունների համար եւ Նինային դե ավելի վաղուց գիտենք իհարկե։ Ինչ վերաբերում է Arma, դե Arman դա Association Reproductive Medicine Armenia անգլերենի բանն է, բայց հայերեն վերարտադրական բժշկության հայկական ասոցիացիան, որը ստեղծվել է 2006 թվականին եւ 20 տարի արդեն գոյություն ունի, այս տարի մենք մի քանի օրից մենք 20-ամյակն ենք նշելու, փորձել եմ հրավիրել բոլոր այն կարևոր մարդկանց հյուրերին, ովքեր այս 20 տարվա ընթացքում մեծ դեր են կատարել հենց կայացման համար, որովհետև դե դուք երիտասարդ եք, բայց ասոցիացիայի կայացումը շատ դժվարությունների հետ հանդիպեց։ Այս երանելի բոլորիս համար շատ միջավայրը չկար, որ դուք հիմա որում որ կարող եք սովորել, կարող եք ստեղծագործել, կարող եք բլոգերություն անել, կարող եք ձեր իմացած եք կիսվել, նման բաներ չկար, ընդհակառակ ամեն ինչ հակառակությամբ էր գնում, չտարածել, չիմանալ եւ մնալ փոքրիկ խմբակներում, այո, որ թվականից Նինա դուք։ Ես սկսել եմ աշխատել 13 թվի սկզբից 13 թվի ապրիլից եմ սկսել աշխատել։ Արդեն որոշ փոփոխություններ կար, արագիլն էինք ստեղծում, մենք արդեն մոտ 8 տարի անընդհատ փորձում էինք այդ հասարակության գիտելիքները, ինֆորմացիաց լինելն էինք փորձում բարձրացնել, դե ժողովուրդը ուղղակի տեղյակ չէր, որ նմանապես բան չնայած կենտրոն կար արդեն, որ աշխատում էր, գիտեք, Մարգարյանը նույնիսկ արդեն արտամարմնային բեղմնավորումն էին արել, առաջի երեխան էին, բայց համակարգը մնացել էր փակ, ինչպես եւ ստեղծվել էր։ Այսինքն վերարտադրողական առողջապահություն հասկացողություն չկար։ Բացեք 1-2 կենտրոն, օրենքով հաստատված էր, որ մինչև 2020 թիվը պետքա լինի 2 էկոյի կենտրոն։ Այսինքն այսպես էր պլանավորվում։ Եվ ինչու սա պետքա լիներ ինչ որ մի շատ փակ համակարգ, շատ ոնց էլիտար ինչ որ մի բան, ինչի դեմ ես մի մարդ, որ գալիս էր այնպեսի մի երկիր, ինչպեսին է Միացյալ Նահանգները, դեմոկրատիայի, այսպես ասած, ամեն դեպս այն տարիներին կենտրոնը, ես շատ զարմացած էի, որովհետև ինձ թվում էր հատկապես ես իմ փորձով որ գալիս է, որ կիսվեմ, անենք միասին, շարունակենք, աշխատենք, եւ ամենտեղ չէ, սա մերն է, սա պետք չէ, սա սահմանափակումը, որը իսկապես շատ հոգեբանորեն այնց համար դժվար էր, որովհետև դե ես մոտ 15 տարի իհարկե բացակայում է երկրից Եվրոպան, Ամերիկան, դուք եք գիտեք այդ շատերն էլ գիտեն, բայց այնպես չէ, որ ես եկել էի մի ուրիշ երկրից ու չէի ճանաչում Հայաստանը, չէի ճանաչում բժիշկներին, նրանք բոլորը իմ ընկերներն էին, իմ գոլեգաներն էին, այսինքն եւ այս փոփոխությունը
տրամադրությունների մեջ, այս փոփոխությունը մտածելակերպի մեջ ես առաջ չկար 90 թվականին, երբ որ ես 90 թվականների սկզբներին, երբ որ ես մեկնեցի, ես ոչ միայն մեկնել է հենց այնպես սովորելու պրոֆեսոր Ֆրիդմանի մոտ, այ ես մեր հենց կենտրոնից տանում էի մասնագետներ, այնտեղ սովորեն, իրենց է բերում, այսինքն այս բաց լինելու մթնոլորտը, կիսվելու մթնոլորտը ոչ թե այդքան ինչպես ես եմ ասում կոմպետիցիա լինելու, այլ ընդհակառակ իրար հետ համագործակցվելու, կիսվելու գաղափարներ, որը որ արտասահմանը սարքել է արտասահմանի գիտությունը, արտասահմանի բժշկությունը ամբողջ օր իրար հետ կիսվելով էր անցնում։ Ֆրիդմանի մոտ շաբաթը մեկ նայում էին ով որդ կենտրոնում ինչ է անում, այնտեղից էին գնում, գալիս իրենց մոտ հյուրեր էին գնում, այսինքն այս կիսվելու եւ ամբողջ ոլորտը միասին բարձրացնելու մի հետաքրքիր մթնոլորտ էր, որը ինձ շատ էր գրավում։ Նույնն էլ գիտության մեջ էր։ Եվ այս նման ոգևորությամբ, նման գաղափարներով, երբ որ ես եկա Հայաստան եւ դե չէ ենթադրում որ պետքա կարմիր ինչ որ խալիներ դնել, գիտեի, բայց որ կարող է պատահի ասենք թե նեղացնել քաշեն տակից հանեն ամեն ինչ անեն որ որ դու ուղղակի քայլ չանես իմանալով եւ ինձ անձնապես եւ իմ այդ տարիներով աշխատելով, պատկերացնելով, շատերի ես օգնում էի նույնիսկ արտասահմանից, այս ամենը այնքան անսովոր էր որ իսկապես սա խանգարում էր ամեն ինչին։ Ով էլ ինչ որ մի հաջողության կարողանում էր հասնել, միայն այդ գիտեք հայկական տարբերակներով, ծանոթություն, չգիտես մաղարիչ, ֆաֆալա, լալա, տրալելա։ Այսինքն այն ինչ որ ուղղակի դե վերջին հաշվով պետք է վերջ դրա տային եւ երևի թե 18 թվականից հետո ըստ ինձ դա նոր փոխվեց, բայց բոլոր դեպքերում մենք երկար տարիներ աշխատեցինք ֆունդամենտներ, էլեմենտար բաների, այո, ինչ որ դուք հանգիստ անում եք, գնում ենք շրջանից շրջան, գնում ենք կենտրոնից կենտրոն, հավաքում ենք պոլիկլինիկայի բժիշկներին, կանանց կոնսուլտացիա, այսինքն էլեմենտար բաներ ենք սովորացնում։ Ես պատմել եմ կարող է շատ եմ խոսում, դուք հարցեր եք, որտեղ ես որ սկսեմ խոսել կավարտեմ ու կգնաք տուն բոլորը։ Չէ, շրջանների հետ։ Այս ոգով շարունակում եք գիտակցելով թե անգիտա, բայց նույն այս բանը, դրա համար ես ուրախ եմ, որ դուք այս ոգին, ասենք որ կիսվել, ասել, բաժանել, իմանալ, դա կարևոր է։ Համար շատ կարևոր է այդ պահը, որովհետև էմբրիո գայդի հենց հիմքը ինչ հանդիսացավ, ես հասկացա, որ դուք ռեպրոդուկտոլոգիայի ոլորտում ամեն ինչ ձեր հերթին անում եք, ցույց եք տալիս, հա, կիսվում եք, բայց մի փոքր երևի ինձ իրավունք կվերապահեմ ասեմ, էմբրիոլոգիան ավելի շուտ դեր ոդքասթային կամ ինչ-որ բան, որ էմբրիոլոգ ինքը կիսվի, սահմանաբան ես չեմ տեսել Հայաստանի Հանրապետությունում։ Ու ինձ թվում է բուժառուներին նաև այդ հատվածն էլ հետաքրքիր, բա ինչ կատարվեց, ոնց եղավ ցույց տալ սաղմերը, նինան միկրոսկոպով նկարում է, ու մենք նկարում ենք թե ձվաբջիջ, սաղմ ու հետաքրքիր իրանք նայում են, դաժե անգամ հիմա ChatGPT են անում, իմ պատասխան արել են, ինքը սաղմի որակավորումը տվել էր, ուղարկել ասում է իմ սաղմը 4AA է, թե 3AA, շվանցը բլիքեր էլ մի անգամ կներես ընդհատեմ, մի անգամ ուրեմն ինչի ես էլ մտածեցի, որ պետքա ներկայացնել, որտեվ տեղադրում ենք անում, ես նայում եմ, հավաքում եմ էմբրիոնը, կաթետրի մեջ հատուկ հավաքում ես, տալիս ես ռեպրոդուկտոլոգին, որ ինքը իրականացնի տեղադրումը, ես միշտ սաղմի հետ խոսում եմ, չգիտեմ, կարող է դա խնդալու հնչի, միշտ խոսում եմ, ասում եմ, դե գնա, կպի, զարգացի, դառի մի մեծ երեխա։ Այդպես չէ, կներես, ասում եմ, «Привет, солнышко, վայ, какой хорошенький, иди, малыш, будь»։ Ու բանա, ասես որ խոսում եմ, ասում եմ, «Ուй, какой красивый», բերում եմ, հավաքում եմ կաթետրը, տալիս եմ ռեպրոդուկտոլոգին, որ տեղադրումը անի, մեկ է պացիենտ ասում է, դեմքը երևաց, ես հասկացա, որ այնքան փակ է էմբրիոլոգիան, որ պացիենտները նույնիսկ չեն պատկերացնում ոնց է, դրա համար մտածեցի, հետո պարզա Լիդային բախտ վիճակվեց, ես ճանաչեցի, մենք իրար գտանք Լիդայի հետ ու մենք որոշեցինք, ինքը որոշեց, դա իր մտահղացումն էր, ես էր սենց կողքից, որ շատ հետաքրքիր է նույն պացիենտներին էլ է հետաքրքիր, օրինակ տեղադրումից առաջ միշտ նկարն եմ ցույց տալիս սաղմի կամ սաղմերի, հազվադեպ իհարկե երկու սաղմի, միշտ սաղմի նկարը ցույց եմ տալիս, ասում եմ, այս է ձեր ապագա երեխան է, ինձ թվում է դա հոգեպես պացիենտին ավելի ապագա մայրիկին ավելի հանգստացնում է, որ ինքը ավելի ռիլաքս։ Ես հասկանում եմ, լինում են դեպքեր, որ չի ստացվում, չի գրանցվում հղիություն, միգուցե դա ավելի ցավոտ է պացիենտի համար, որտեվ ինքը տեսնում է սաղմը, այն հույսով է ապրում, որ բոլորս էլ գիտենք, որ կարա չստացվի։ Դա մեր բոլորիս համար միշտ պրոբլեմ է, օրինակ մեզ մոտ մի ժամանակ կար, որ այդ երեխաները որ բերում են ուրախություն եւ այլն, տենց ես ստիպված
միշտ ասում է հետ բայ, որտեղ այնտեղ մարդիկ են նստած, ովքեր տխուր ավելի են տխրում, ավելի է խորանում, ցավը մենք բոլորս գիտենք, որ բոլորը չի որ ստացվում են դեպքերը, ինչքան էլ որ փորձում են ինչքան էլ ուզեն ասում եք։ Այո, բայց այդ տրադիցիան մենք էլ ունենք, ես միշտ որ հարցնում եմ տեղադրելուց առաջ ոնց է կուկու եմ ես միշտ ասում ինձ շատ լավ է, ասում եմ մամայի նման սիրն է, այդ նույն մայրեր, բայց տենց երևում է, երևում է, 128 հատ բջիջ ենք հաշվել, ծերս նման, բայց դե իհարկե հոգեբանորեն դա օգնում է, ամեն ինձ թվում է գոնե այդ առումով հոգեբանորեն ես տրամադրվում եմ, որ կինը ինչքան ավելի հանգիստ է այդ process-ի մեջ, այդքան հավանականությունը, որ իր մոտ ամեն ինչ լավ կստացվի, ավելի բարձր է։ Հոգեբանական բաները շատ կա։ Ես առաջ այդքան ուշադրություն չէի դարձնում, բայց երբ որ գնացի Ճապոնիայի Մորիմոտոն, որը որ ժամանակին շատ հայտնի էր, հիմա էլ, բայց ժամանակին ասոցիացիա ամբողջ նախագահներ այդ ասիական երկրների հրավիրել էր, ես էլ էի հրավիրել իրեն, եւ ինքը ցույց տվեց, որ իր մոտ ինկուբատորներում ես կարող եմ երաժշտությունն է դրած, Մոցարտի բանի դրած, ես չկարողացա ինձ մոտ ինկուբատորներում տեխնիկական դժվարություններ, բայց ասեցի տեղադրելուց ինչու չլսեն, այն էլ իմ երաժշտությունն է, որը հենց երազ է ու հիմա իմ քանի տարի արդեն 10 քանի տարի բոլոր տեղադրումները հենց երազի բալետի այդ սկիզբն է, որը որ ինձ թվում է շատ լավ տրամադրում է կանանց մեզ բոլորիս էլ, որտեղ այդ հենց introduction to the dream, հենց երազ ինտրոդուկցիա դեպի երազը, հենց դա է սկսում ու որոշ մարդկանց վերջում մենք բոլորս աշխատում ենք մի մեծ կարևոր գործի համար, որ զույգը կապ չունի որ կենտրոնում զույգը զգա երեխա ունենալու վերկրանք։ Այո, եւ գիտեք ես այս վերջերս որտեղ ես հիմա պատրաստվում եմ անպայման դե դուք կգաք այս 20-ամյակին որպես ամփոփելու համար, ամփոփիչ իմ պրեզենտացիան կլինի, 20 տարի ինչ ենք արել եւ իհարկե ինչ պետք է անենք, բայց դե իհարկե ինքդ էլ ես զարմանում, ես 20 տարի ինչքան դե չես հիշում աշխատում ես ամեն օր, բարձում է որ մի հսկայական բան ենք արել, բաներ գործեր ենք արել, բայց ես մի բան նկատեցի, որ մեր fertility index-ը, մեր պտղաբերության ինդեքսը Հայաստանին բարձրացել է շատ եւ բավականին այնց խորացված հաշվարկներ անելով հասկացա, որ դա ի շնորհիվ եւ մեր բոլորիս աշխատանքն է, որովհետեւ Հայաստանում, ասեմ թող իմանան, այս թվերը պետք է այնտեղ ասեի, բայց հիմա ձեզ առաջինը կասեմ, մոտ 3%-ը ծննդաբերությունների Հայաստանում կատարվում են արտամարմնային մեր բոլորիս աշխատանքների շնորհիվ։ Սա մեծ թիվ է, սա գիտեք կարևոր թիվ է, որտեղ միջինը եվրոպական նույնիսկ զարգացած երկրների 1-ից 3%-ն է, կան մի քանի երկրներ 6 8 Դանիան կամ բան, բայց Գերմանիա, Ֆրանսիա եւ այլ 2-ից 3% է, այսինքն մենք շատ կարճ ժամկետներում, որը որ 3-4 տարի է, դուք գիտեք, այս պետական աջակցությունը, իհարկե կենտրոնների բացելը նոր եւ այլն, սրա շնորհիվ մենք բոլորս հիմա մի հսկայական առաջընթաց ապրեցինք եւ 3%-ը սա արդեն դեմոգրաֆիկ նշանակություն ունեցող տոկոս է, այսինքն մենք հասանք նրան, որ մեր աշխատանքը օգնելու է եւ դեմոգրաֆիկ խնդիրներին Հայաստանի։ Սա պետք է մի բան է, որ մենք միշտ 20-ամյակին եկանք հասանք, կարող ենք ինքներս մեզ շնորհավորել։ Իհարկե, միանշանակ։ Ինձ թվում է դա նաև բերում է նրան, որ ինչպես դուք նշեցիք, ի սկզբանե փակ էր։ Ես այդ պահերը հիշում եմ, ես այդ ամեն ինչի միջով անցել եմ։ Ամեն կենտրոնը փակ աշխատում էր իր համար, ինչքան փորձ ուներ, ինչքան որ կարանում էր դրսից ինչ-որ ինֆորմացիա ստանալ, դե պարզ է ինտերնետը այդ ժամանակ կար, բայց այդքան հագեցած չէր, այդքան վեբինարների կամ կոնֆերենցիաների հարաբերություններ, իսկ այս տարիների ընթացքում այնքան բացվեց ոլորտը, այնքան փորձի փոխանակում դրսի հետ, դրսի մասնագետներ կան, մենք գնացինք դուրս վերապատրաստման ու դա բերեց նաև չի կարա զարգացում լինի փակ միջավայրում։ Այդ կոնֆերենցիաները ասի, լավ հիշեցի, ես ինչ կոնֆերենցիայի գնում եմ միջազգային, Էդվարդ Մարտին չեն դրա, դաժե թինքն դե չի, ես հարցում եմ էլի որ հայտնի, մարդկանց ովքեր աջակցություն ամբասադորներին, ամբասադոր չգիտեմ հայերեն ինչպես է, ճիշտն ասած էլի ձեր անունը դե հայր Հայաստանից Արմենիա Էդվարդ Համբարձումյան, միշտ նա շատ հրաշքներ չի, ինչքան միջազգային դեր կա։ Որովհետև մենք իրականում ես անձամբ որպեսզի մեր ասոցիացիան երևելի լինի, բոլոր մնացած ասոցիացիաների շատ աշխատանք են կարել եւ այն որ Ֆրիդմանն է գալիս, այն որ ասենք Զիոն Բեն Ռաֆայելն որ Կոգիի 30 տարվա, այն որ Կորսակն է գալիս 30 տարի ղեկավարում։ Սմիրնովան էլ է գալու։ Ասենք ուզում ասեմ այդ մարտիկ այն որ մենք IFFS-ի հետ միասին մեծ գործեր ենք անում, մենք որ ես
առողջապահության միջազգային կազմակերպության ՈԶ-ը, ճիշտ ասած առողջապահության միջազգային առողջապահության կազմակերպության, այնտեղն է Հայաստանն է ներկայացնում, քանի տարածենք մենք փորձեցինք Ամերիկայի հետ միջոցնակ չեն գալիս, բայց մենք էլի շատ լավ կապեր ունենք, փորձեցինք ամեն ինչ անել, որպեսզի մեր Հայաստանը Երևա ուղղակի քարտեզում լինի։ Fertility map կա, fertility քարտեզ կա ինտերնետում, որտեղ երկրները վերարտադրական բժշկության ինչ որ զարգացվածության միաստիճան ունեցող բոլոր ներկայացող Հայաստանը ներկայացված չէր։ Սա ինձ համար անձնական ուղղակի վիրավոր կամոս մենք ունեմ գոյություն չունենք եւ 19 թվին նոր ասենք մենք ես ինքս անձամբ Շրեի Մարտինիկ եւ ներկայացություն բացեցինք եւ ես հիմա ամեն տարի այնտեղ կոպիտ ասած ներկայացնում եմ մեր հաջողությունները, այն նորությունները, որ նույնիսկ չեն հավատում ինչքան արագ տեմպերով մենք Հայաստանում փոփոխություններ ենք կատարում ոլորտում եւ օրենսդրական եւ պրակտիկ աշխատանքում, հիմա հույս ունեմ գիտականներ կսկսենք առաջ տանել։ Անելիքներ շատ ունենք, բայց մենք շատ բաներ ենք արել իրականում։ Այն որ դուք այսօր գոյությունն եք այս բանում, այս ստատուսում, չասեմ հենց ասոցիացիայի, բայց մեծ մի շարք խնդիրներ կան, որոնք լուծվեցին այս տարիներին, հատկապես վերջի տարիներին, դրա շնորհիվ մենք հնարավորություն ունենք շրջաներում ռազմավարություն ուրեմն վարենք ճիշտ, զարգացնենք ոլորտը, մենք հնարավորություն ենք պոլիկլինիկաներում, առաջնային օղակներում զարգացնենք վերարտադրողական բժշկությունը, մենք ունենք հնարավորություն ամբիոն բացեցինք եւ երիտասարդ պրոֆեսիոնալներ արդեն, թե չէ առաջ ով 3 ամիս վերապատրաստվում էին եւ համարում էին, որ հասկանում եք, որ 3 տարին էլ երբեմն մեզ չի բավարարում եւ գիտականը եւ ուզում ասեմ այս խնդիրները որ մենք փորձեցինք անենք եւ հաջողության եկանք մեզ օգնեց որպեսզի ոլորտը արդեն աշխուժություն ձեռք բերի գնալ գալը բանիշքան հյուրեր եկան առաջներում Ֆրիդմանը կարող էր գալ երբ որ ամբողջ աշխարհը հետևից ամիսներով հերթ են որ մի հատ ուղակի հարց տան եւ կարող է բժիշկ լիներ որ չգային կոնֆերանսին տարիներ առաջ ուզում ասեմ այս տեսակի ինչ որ մթնոլորտ կար որը հիմա արդեն չկա բարի բախտաբար եւ արդեն խոսքը ձերն է երիտասարդներինն է Ես իրականում ինձ որպես երիտասարդ բժիշկ շատ լավ եմ զգում ինչ առումով որ եթե ես դրսում գնում ինչ-որ միջազգային կոնֆերենցիայի տեսնում որ Հայաստանի Հանրապետությունը կա դու քեզ ներսից լավ ես զգում որ հա դու ստեղել քո երկիրը ներկայանում հա չէ մի ուրիշ տիպի հպարտ լինում որ Հայաստանի մասին դրական կարծիքն է իրականում մեր մոտ կարող եմ ինձ իրավունք վերապահել ասել որ վերարտադրողական բժշկությունը լավ մակարդակի վրա է ու բայց ինձ մի հատ նյուանս կար որ ես Մոսկվայից նոր եմ եկել իմ համար դժվար էր ինչը որ մի հատ կլինիկական ուղեցույց մենք չունեինք այսինքն եթե այնտեղ դու որպես բժիշկ աշխատանքի ընթացքում տեսնում ես հա ու կլինիկական եթե ուղեցույցից շեղվես կարող չգիտեմ ինչեր լինի ասես գրես ինչ ես շեղվել մի հատ պրեպարատ ավել նշանակես էլի էքսպերտիզա այստեղ ամեն մարդ աշխատում է այն կերպ ինչքան որ ինքը գիտելիքներ ստացել է ինչպես որ տարբեր երկրների փորձով հա կամ այստեղի ոնց տեսել է բայց այս վերջերս նկատեցի որ դուք ստեղծում եք կլինիկական ուղեցույցներ մի փոքր մանրամասնեք մենք երկար ժամանակ սա մի քիչ էլ մեր ասոցիացիայի սովորաբար օրենքները վերջի տարիներին մեր ասոցիացիայի հետ միասին առողջապահության նախարարության հետ աշխատանքների արդյունք էր, բայց այս հարցում ինձ ուղղակի բարձ խնդրեցին, որպեսզի պրոտոկոլներ լինեն Հայաստանում, ազգային պրոտոկոլներ լինեն եւ աշխատենք այս առումով ասոցիացիայի շրջանակներում Դրա համար ես արդեն 1 տարուց ավել է դե գիտեք մենք միշտ այդ chat խմբում ենք գրվում եմ ես փորձում եմ ձեզել ներառեմ որովհետեւ անդադ գրեմ գրում եմ միշտ չի որ բոլորդ ակտիվ եք դա էլ ասեմ բայց բոլոր դեպքերում հիմա արդեն մենք ունենք այդ գիրքը որը մի համապարփակ մի հետաքրքիր աշխատանք է ես ձեզ բարձ ասեմ նմանը չկա հիմա կարող է թվա թե ես ինքս իմ աշխատանքի մասին եմ ասում բայց ես ուղղակի օբյեկտիվ իմանալով ինչեր են արվել բաներ պրոտոկոլներ շատ կան դե գիտենք HRN SRM բոլորն էլ ունեն բայց սա պրոտոկոլների մասին չի խոսքը ինքը ամբողջական մի հատ գիրք է որը օրենքների ալգորիթմների մոտեցումների ամեն ինչի մասին համեմբրիոլոգիան բոլոր տեսակի բաները 35 գլուխ շատ կարճ տեքստով գրած բան է, հակի հենց պրոտոկոլային լեզվով գրած տեքստ է, ոտ մոտ 350 էջ է, եթե ճիշտ
առանց նկարների բաներ այս անգամ ուզում եմ ասեմ, որ սա հետաքրքիր աշխատանք է, որը մեր արտաքին էքսպերտների կողմից շատ բարձր գնահատական է ստացել ու ինձ թվում է, որ սա կարևոր մի հետաքրքիր նորություն կլինի, կարող է եւ մեր առաջի գրքի նման հաջողություն ունենա։ Դուք օրինակ կմտածեիք, ես ինքս չէի մտածել, ես ինքս հիմա մի հատ խոսամ, որ ասում եք միջազգային մեր հաջողություններից մեկը նա էր, որ մենք հիմա միջազգային նույնիսկ գիրքը, որ ես հրատարակել եմ մեր ամբիոնի հետ միասին, աշխատակիցների հետ միասին, երկրորդ տարին է բեսթսելերն է, նույնիսկ անգլերեն տարբերակով, այսինքն ով կմտածեր 20 տարի, ես ինքս էլ չէի մտածի, չնայած ես եկել եմ մի տեղից, որ կարող եմ շատ ավելի մեծ գործերով զբաղվեի, եթե թույլ տային ժամանակին կամ ասենք թե գիտական մակարդակը լիներ լաբորատորների թույլ տար, որ ես այն աշխատանքները Հարվարդում կամ Բոստոնում անում էի, կարող ենք շատ ավելի հետաքրքիր բան գիտական մակարդակով էլ անենք, բայց այն որ կարելի է դասագիրքի նման մի գիրք գրել, որը հանգարց պարզվի, որ ամբողջ Եվրոպան կամ ասենք երկրները շատ բժիշկ սեղանի գիրք դառնա, շատ տեսել է դրա համար ասում։ Ինձ երկրորդ տարին է նորել հիմա էլ գրել են, որ էշրեյ ուզում ենք ուղարկենք ձեր գիրքը, որովհետև աննախադեպ հաջողություն է ունեցել, համար առաջի բեսթսելերներ, հետո էլ Կոգիում եղավ նույն բանը հաջորդ, այսինքն սա նշանակում մենք տեղ ունենք, բոլորս էլ հանգիստ կարող ենք առանց կոմպլեքսավորելու համար ուղղակի պետք է աշխատենք մեր վրա եւ մաքսիմալ անել, որպեսզի մեր հայկական վերարտադրողական բժշկությունը իր տեղը գտնի միջազգային քարտեզում, գիտական եւ բժշկական։ Ճիշտ է։ Գրքի վաճառքը ես տեսել եմ, որ մի պահ կանգնեցի, գալիս են հետաքրքրում են, միանգամից վերցնում են ու շատ էին իրականում գնում։ Ինձ ուղարկել էին, ցանկ ուղարկել էին, որ առաջինը ձեր գիրքն է վաճառվել, Դե մենք բոլորս ցույցությունը այդ գրքով ենք էլի հանձնել, որ դու պատկերացնես։ Էմբրիոլոգիա չկար, բայց ես էմբրիոլոգիա ինքը հիշում էր իմ քննության օրը։ Ես մենք իրար հետ գրում էինք, ես գնացի ես։ Դե ուզում եմ ասեմ, դուք էլ այդ նույն ճանապարհներով գնացեք։ Մենակ բլոգերուցից ես չեմ ասում, ես հիմա մեր երիտասարդներն են, երիտասարդ բժիշկներ, որտեղ մենք հիմա մի սերունդ ենք մեծացնում, տեսնում եք, տարեկան 10-15-20 հոգի բժիշկներ են վերարտադրական մասնագիտացված մանկաբարձ գինեկոլոգներ են ուրեմն սկսում աշխատանքներ իրենց կյանքը, բայց որ մտածես այդքան մենք կարող է եւ կարիք չունենանք մասնագետ հենց էկոկենտրոններում, բայց խնդիրը էկոներում չի աշխատել, խնդիրը որպեսզի պոլիկլինիկաներում, շրջաններում աշխատել։ Գրագետ մոտեցում շրջանում երկու տեղ համատեղում եմ, բայց մասնավոր կլինիկաներ են, նշեմ, որ ճիշտ է ինքը պոլիկլինիկա չի, բայց շատ ամեն ինչը հագեցածությունը, որպեսզի դու անես ներարգանդայի սերմնավորում կա ու շատ գրագետ մոտեցում է, այսինքն իրանք անգամ իրենք են ձգտում պետպատվեր այս պահից ստանալ, երկու կլինիկաներն են, որպեսզի շարունակեն, զգում եմ, որ հենց ռայոնում շատ է սպրոս որ չկան մարդիկ հասնեն Երևան, ուղղակի ինսինիացիայի Իմաստը դա է, տեսեք, ես մի հատ կարևոր մեր ձեռքբերումներից 20 տարվա ասեմ, որ մի հասարակ օրենքի մեջ մի կետ կար, որը խանգարում էր զարգացմանը շրջաններում, պոլիկլինիկան, գրած էր, որ ներարգանդային սերմնավորումները պետք է կատարել արտամարմնային բեղմնավորման կենտրոնների շրջանակները միայն եւ միայն։ 10 տարի երևի տարի չկար, որ ես չգնայի մինիստրություն բացատրելով, թղթերով, գրելով, որ չի կարելի, որ սա հասարակ բան է, փոխեք, մենք հնարավորություն կունենանք այդ երկրորդ լեվելի, երկրորդ մակարդակի մոտեցումները բուժական, որը ոնք սերմնավորումն են, երրորդը էկոն է, ՀՄԲ-ն է, երկրորդը ուրեմն այդ հասարակ, որքոպի զարգանան շրջաներում լինի, պոլիկլինիկաներում լինի եւ այլն։ Դա միայն 19 թվականին կարողացանք փոխել եւ հիմա պետական ուրեմն ծրագրեր կան, որպեսզի կենտրոններ բացվեն շրջաններում երկրորդ ուրեմն մակարդակի եւ պետպատվեր ստանան, սերմնավորում անեն, մոտավորապես 70-80% անպտուղ զույգերի տեղում բուժեն, չգան հասնել Ղափանից էստեղ կամ չգիտես որտեղ սերմնավորման համար է։ Սերմնավորման համար, երբ որ կարող է process-ը 1 տարի տևել, գնալ-գալ, ինչ որ հիվանդներն են ասում 5 միլիոն ծախսեցինք, ասում են, բայց մեզ ընդամենը 120,000 եք մուծում արել, բայց 5 միլիոն գնալ-գալ, ստեղ ապրեցին, դեղ ապրեցի, այսինքն խնդիրներ կան, որոնք բազային են եւ դրանք լուծվեցին հենց մեր ասոցիացիայի այդ թվում եւ աշխատանքների օգնությամբ։ Սրանով ես հպարտանալու տեղ ունենք մենք բոլորս, բայց էլի շատ աշխատանքներ ունենք։ Շատ ճիշտ նշեցիք երկրորդ մակարդակի կենտրոններ, որովհետեւ կենտրոնները ես միշտ էլ Ռուսաստանից իմացել եմ, որ առաջի, երկրորդ, երրորդ մակարդակի գոյություն ունեն, այսինքն ըստ իրանց արած աբյոմի ծավալից ելնելով, խորության, բայց Հայաստանում այդ տերմինը մակարդակների չգիտես չէր կիրառվում միջև վերջս ու բոլորը չգիտեին կամ ընդունելության հետ կապված խնդիր կա, որ ես ասում եմ 1, 2, 3 կատեգորիա, ինձ
հիվանդանոցները, անգամ ընդհանուր կլինիկաները մեծ հիվանդանոցները կատեգորիաներով է կոչվում, որովհետև դա ճիշտ է կատարածաբյոմի։ Երկրներ կան, որոնք օֆիցիալ ունեն ուղղակի դրանք, սա մի քիչ ավելի խոսակցական ժարգոն է, երբ որ ասում են երկրորդ մենք ասենք էշրեյում ընդունված են, ասենք դեռ Աֆրիկայում, եթե զարգացող երկրներում, երբ որ ծրագրեր ընդունեցին ոնց անեն, որպեսզի վերարտադրողակը, ես շատ փորձը տեղից եմ վերցրել, որովհետև մենք Ֆրիդմանի հետ եւ Հայաստանում ենք ուզում բերենք այդ ծրագրերը, եւ Աֆրիկայում Օմելետ տենց մի հատ անունով հայտնի բժիշկ կա, որ այդ ծրագրերը գրել է աֆրիկական երկրներում ինչպես զարգացնել արագ, էժան, նա էր այդ տերմինոլոգիան բերել առաջին level, երկրորդ դե առաջին ամենապարզ բաներն են, երկրորդը սերմնավորումը եւ արտամարմնային մեղմնավորումը, երրորդ մակարդակի է։ Այս մոտեցումներով, որ մենք Հայաստանում փորձում ենք որոշ բաներ հաջողվեցին, որոշ բաներ հիմա նոր ենք հաջողում, բայց ուզում եմ ասեմ, այս գաղափարները կային, էլի օդիցի չենք հնարել մենք։ Իսկ բլոգերության հետ կապված բան հիշեցի, ես ինչ որպես երիտասարդ բժիշկ հիմա էլ մայիսի 25-ից 26-ը միջազգային կոնֆերենցիա online, դե իհարկե Ռուսաստանի Դաշնությունը առողջապահության նախարարության կազմակերպիչն է, իրանք առանձին ունեն առողջապահության բժիշկ բլոգեր հայտնի Օլգա Իվանովնան, մի խոսքով, իրանք գտնում են ճիշտ դերը, թե ինչպես դա զարգացնել, այսինքն Ռուսաստանի Դաշնությունում դու բուժարոյի հետ կապված խնդիր չեր ունենում որպես բժիշկ, այսինքն իրանք գալիս էին, որովհետև նախավարաճ մեծ է, հենց ինքը Մոսկվան եւ դու ունենում ես պացիենտների քանակ, կլինիկան ինքը տալիս է եւ այլն նրբություններ կան, բայց Հայաստանի Հանրապետությունում մի փոքր այդ հարցը որ եկա բարդ էր, բնականաբար, որովհետեւ դու посвящать անես, լուսաբանես ամեն ինչը եւ բուժարուներին, դու պետքա խոսես, բարձ որ բուժարուն քեզ ճանաչի։ Այսինքն երիտասարդ բժիշկին ու այդ տեղ մտնելու են նաեւ ակտուալ թեմաները, ինչ խնդիրներ կան, ինչ փորձությունների միջով անցնում, դες ինչ որ հետաքրքիր բան ենք մտածել, որովհետեւ ցույց տանք տարբեր երկրներում, թե ինչպես է դասնում բժիշկը։ Ըստ մա դա լա շատ հետաքրքիր թեմաս կալի, բայց բլոգերության մեջ էլ մի հատ նյուանս կա, որ ինչպես կարելի է մրակաբեսի ոնց է հայերեն, այդ դրա դիմացը առնել, որովհետեւ շատ բլոգերների հաճախ դու լսում ես, բայց նո հետո ասենք ոչ մի բան տեղի չի ունենում։ Ինձ թվում է սկզբից դու պետքա կայանաս որպես մասնագետ, հետո կարողանաս քո գիտելիքը տաս։ Դու չես կարա առանց գիտելիք ունենալու ներկայանաս, առաջերտին դու իրավունք չունես նման բան, որովհետև դա սխալ է։ Դու պետքա ճիշտ ինֆորմացիա ու ճիշտ ձևով ներկայացնես պացիենտին, օրինակ նույն էմբրիոլոգիան, հա, իմ ցավոտ տեղը, որ պետքա ներկայացնել, նույն էմբրիոլոգիան, որ դու պետքա որոշակի ճանապարհ անցնես, որ կարողանաս խոսած կիրթ, ճիշտ ներկայացնես, տեղին խոսած, պետքա եւ ինչ որ սահմանափակ։ Բայց դու չես պատկերացնի, հիմա GPT գոյություն ունի, Նինա ջան, ասենք յուրաքանչյուր մարդ, որ ընդհանրապես անգամ ոլորտից տեղի։ Ես միակ մարդն եմ Եվի Հայաստանում, որ GPT չի անում ոչ մի բան, ես դաժե ձևը չգիտեմ ոնց է դա։ Այսինքն շատ վստահ կարող է մարդ խոսել։ Բուժարուն ինչ իմանա դաժե, բժիշկներ կան, որ անկեղծ եմ ասում, առանց դիպլոմի ընդհանրապես բեմա բացահայտվել են նույն Հայաստանի մասին չեմ կարող խոսել, չգիտեմ Ռուսաստանում, բայց շոկի մեջ կա այդ ոնց, ու բուժարուն ինքը չգիտի, ինքը վստահում է։ Դրա համար եղածածը պետք է համապատասխանի, որ գնա առաջ, որովհետև այդ փուչիկը մի օր տրակում է, այսինքն հետադարձ ինչ-որ մի բան տեղի ունենում։ Նայեք, դες, այո, կներես վերջացրեցի։ Իրականում հիմա ու շատ ճիշտ եք նկատել, ու դա դրա դեմը չես կարող առնել, որովհետև ինֆորմացիա նոր աղբյուր է, այն էլ այնպեսի հզոր, ինչպեսին է ChatGPT-ին կամ այն մնացած է Gemini, չգիտեմ ինչեր հիմական։ Իրականում դա հզոր մի բան է։ Ինձ որ մի բան պետք է լինում, ես էլ եմ մտնում ChatGPT-ը, ստուգում եմ, որտեղ բաներ կա, որ ասենք թե դու պարտադիր չի նստես մի 20 ժուրնալ թերթես, եթե որ կարաս ասես մի հատ այս թեմայով ամբողջ ինչ կա բեր։ Մի վարքյանում պետք է։ Չէ, դու ինչ որ միտեղ դու ես ճիշտ, բայց հիմարների հետ զրուցելուց միշտ կարող ես զգալ ինքը ինչ որ տվյալներ ունի, թե չէ։ Ու այդտեղ է մի նուրբ սահման կա, որ պետք է հասկանաս որտեղ է նա ճիշտ հասկացել, որտեղ պարտադիր 50%-ը սխալ են հասկանում կամ ChatGPT-ն է սխալ ասել, որտեղ սխալ է հարցը դրել, նա էլ սխալ պատասխանել է։ Այսինքն կոնտակտ մտնելուց, մի քիչ էլ խորանալուց, եթե դեմքից նույնիսկ կարող ես այդ քո ասածը բռնում է իր իմացածին, իր լսածին թե չէ, կամ եթե չի բռնում, ոնց հասկանաս, հա, որտեղ այդ որ կամ էլ ուղում ենք, չէ, որ հիվանդներ կան քեզ ուղում են, բաս ասենց է, կամ ես սենց եմ կարդել, մեկ էլ ասում են, որ ChatGPT-ն այսպես էր գրած, բայց դուք այսպես եք ասում։ Ուրեմն պետք է շատ հանգիստ խորանաս, հասկանաս ինչու է ինքը եկել այս համոզման, որտեղ ChatGPT-ն
ցավոք սրտի ինձ թվում է պետք է երևի դասընթացներին որ ճիշտ հասկանան, ճիշտ գործիքը օգտագործել, որովհետև սխալ հարցը տաս կարա քեզ այնքան հեռու տանի, որ դե հիվանդն էլ ինչ է հիմա իր անպտղություն ունեմ, կարող է գլուխս ցավում է, նա էլ ասի դե երևի միգրեն ունես, գնա, չգիտեմ, ուրիշ մի բան բուժել տա, հասկանալ է, ուզում ասեմ ճիշտ հարց տալու համար էլ շատ փորձ է պետք եւ ինչ որ մի գիտելիք է պետք ունենալ։ Բայց մենք հետաքրքիր ժամանակաշրջաններում ենք ապրում։ Ես ձեզ ասեմ, որ ես ձեր տարիքում էի, երբ որ ինտերնետը դուրս եկավ, ու երբ որ ասենք ոնց որ խոսում էին թե 21-րդ դարում ինչ կլինի կամ բան, տենց ասում էին մոտորապես ինչ, ես էլ ասում եմ դե կլինի թե չէ, ինչ որ մեզ համար այսօր ամեն օրվա բան է, գրպանից է հանում ես։ Ասես on-line կոնֆերենցիա օրինակ։ Այո, ինչպես Իլոն Մասկն էր այսօր, ես մի քանի օր առաջ լսեցի, ասում էր, որ այսօրվա ամենավերջի այն մարդը, որ կա անապատում կանգնած իր հեռախոսով ավելի շատ ինֆորմացիա ունի անապատի մեջտեղ է կանգնած, քան թե Միացյալ Նահանգների նախագահան 1980 թվականին։ Այո։ Միանգամից են էլ որ մտածում ես մենք ուր ենք եկել հասել մեր ինֆորմացիայի տեխնոլոգիաների հնարավորության, հատկապես բժշկության եւ բժշկագիտության մեջ։ Այդ ChatGPT-ին տենց մի նայեք, այնքան հնարավորություններ է տալի միանգամից լավ ճիշտ ժամանակին ինֆորմացիա ստանաս, որ ես այդ գիրքը, որը առաջի գիրքս 4 տարվա ընթացքում եմ գրել, երկրորդ այն ժամանակ ChatGPT չկար, նույն ինտերնետը կար, Google-ը կար, բայց այդ ժամանակ Google-ը ինչ անում, չէ՞, դու պետք է նստես, հերթով ֆիլտրես այդ ինֆորմացիա։ Ոնց գնաս գրադարան, ասեն ես գիրքերը սա։ Օրինակ մտար PubMed, գրում ես ինչ որ բառեր, ու ինքը լիքը հոդվածներ է բերում, ու դու նստում ֆիլտրում ես։ Իսկ եթե ChatGPT-ին ճիշտ հարցեր տաս, ինքը գբերի ուղիղ են, որոնք որ իմպակտ ֆակտոր ունեն, որոնք որ իսկապես լավ են գրված։ Դրանց վրա կարելի է հույս դնես, թե չէ ամեն գրածը 1 միլիոնից ավել տարեկան գիտական աշխատանք է դուրս գալիս, 1 միլիոնից ավել, դա որը հասցնես կարդաս, որը իմանաս կարդալու արժանի է թե չէ։ Ուզում ասեմ, շատ բաներ կա, որ հենց տեխնոլոգիան համ շատացնում է, համ էլ կոնտրոլի հնարավորություն է տալու, ձեզ да. Ինչ հիշեցի, ChatGPT բոցերը ինձ пациентка говорит, Лида Горовна, значит так, да ինքը ռուսաբան, я прочитала Անդ самое главное, ինքը կարդացել է, ասում է SS դեպքում պետք է անել sense, SSS հոդվածի բան, բայց ես ու մտածում sense բան, օքեյ, լադնա, գնացինք։ Հիմա ես փորձում եմ գտնել տես գիտական աշխատանք չեմ գտնում, GPT-ին գրում եմ, կարողա դու ես, արդեն ես եմ հարցնում, հետո արիստեղ կարողա դու ես պացիենտին sense բան ասել։ Արիստեղ մի որ GPT-ին երբեմն վերսիաներ կան, որ ինքը սխալ է գրում ինչ-որ բաներ, ինչու հոդվածներ։ Ունենց ինքնավստահ է ասում, որ sense բան կա, ու հարցնում եմ, այ բժիշկներից իմ տենց Մոսկվայի հետի բան փորձառու ասում կներեք էլի դուք գիտեք Наталья Игоревна ասում գավա դուք ինձ օգնեք ես հարցնում смотрите что такого нет не существует вообще что-то շոկի մեջ մեկ GPT-ին խափում էլ է պացիենտներին խափումս խալվում ես նույնիսկ այդ հարցում շատ մեծ փորձ ունեմ հենց այս վերջի գրքից հետ որտեղ ամբողջ գրելուց հետո վերջացնում ես ամբողջ այս բաները տալիս է նայում է ասում է նայեք այս առաջի գլխում օրինակ համար գրքի եթե գրել եմ ասենք Անտի Մյուլլերի սահմանը պետք է լինի 0.5 կարողա վերջի գլխում 0.7 էլ կա, չէ, 0.1-ում եմ գրել տարբեր կլասիֆիկա, մի հատ բեր, որպեսզի լրիվ մեկ գիրքը մի ձևով լինի գրած։ Մեկ էլ տեսնում ես նես բաներ էր գրում, հետո ասում ես որտեղից վերցրեցիր, ես բայց ես քու պես ինչ պարագրաֆում սենց է գրած։ Կարող սխալ։ Նայեմ տենում տես բան չկա գրած։ Ասում բացում եմ, հեսա կներես, у меня галлюцинации. Я сегодня большую информацию смотрю, мне да, շատ մեծ բան է ստվել կներեք անցառուսերենի։ Ասում եմ, իսկ մոտ տենց լինում է, ես այս բանը էստեղից վերցրեցի, այս մեկը ստեղից միացրեցի ինձ թվաց թե ասինքն այդ մարդը մի վարքյանում որ մտնում ամբողջ այդ ամպի դաշտը որ ինֆորմացիա միլիոնավոր կարող է մի բան սխալ հանգարց մտածի 2 սանտիմետր ասում է բանը ֆոլիկուլը որ ձեր գրած էր ինձ թվաց թե կիստայի մասին է դա համար ես գրել եմ որ անպայման չլինի դա ֆոլիկուլը որ պետք է 18 մմ կարող է ասեն սխալներ անի դե ինքը կոպիտ ասած շատ բան չի հասկանում բայց տեխնիկապես տառը բառեր նմանվում է բերում իրար կապցեն ոչ դա հետաքրքիր բան է ու Յոթ տարա ցես լավ պատտավից անի եթե չնայես եթե չիմանաս չհսկես կարող է մի հատ աբսուրդ բան լինի ինձ մի հատ հարց է հետաքրքրում կներեք էլի մի քիչ շեղվենք ով է Էդուարդ Համբարձումյանը գործից դուրս այդ ինձ է հարցնում այո ինձ հետաքրքիր է ես արվեստ շատ եմ սիրում այ այդ դրան արվեստի շատ եմ սիրում ես մի քիչ մի շաբաթ առաջ գնացել էինք տիկնոջս հետ մի 10 օրվա ընթացքում ինչը որ շատ հաճախ եմ անում միշտ եմ արել
բայց հիմա ավելի հաճախ եմ անում հնարավորություններից ելնելով եւ մի քիչ էլ այս ինտերնետը, որ ասում է արդեն ինչ ուր գնաս, որտեղ գնաս, ChatGPT-ն ասում է, օրինակ ես բալետ եմ ժամանակակից սիրում, հարց եմ տալիս, թե ժամանակակից բալետ, ոչ թե ասենք թե Լիբիդինա օզերը կամ նման, որտեղ կա, որ օրերին, որ երկրներում մի հատ մարշրուտ գցի, ասենք ես ուզում եմ սեպտեմբերի վերջի 10 օրը գնամ։ Դες մի մարշրուտներ Ավստրիա, Սլովակիա եւ Նիդերլանդի։ Գնացինք այդ օպերաներ կար, Նետրեպկոյի կատարմամբ, գնացինք բալետ կար, որը ես շատ սպասում եի, Ռոզալիան կարող լսեք ձեր բանա, որ հայտնի հիմա Ձիվայա դարել, որը օպերային երգիչ չի, երկչուհի չի, ինքը պոպ երկչուհի է Իսպանիայի, բայց տեխնո օպերային բան ձև, ասենք նոր մի հատ օպերայի ինչ որ ձև է։ Դե տոմսերը ճարես, գնաս, բանանես, այդ սախ ինչ որ մեկը պետք է լինի, որ անի։ Այսօր դա ChatGPT-ն է, որ քեզ օգնում է։ Դու կարող ես մի հատ շատ մի քանի օրում շատ խիտ բան անես, գնաս Վենսկի օպերա նայես, Վենսկի բալետ, ֆիլհարմոնիա կամ գնաս կողքի երկիրը շատ արագ սա իրար կպատի։ Շուտ կողնորոշվես ու շատ բան իմանաս, շատ ինֆորմացիա ստանաս, շատ է։ Ես հիմա շատ ված բան եմ անում, անգամ ChatGPT-ին հարցնում եմ սպիկերներից որը մեկին պետքա լսել կոնֆերենցիաների ժամանակ։ Անգամ դա ինքը ինֆորմացիա տալիս է։ Այդտեղ էլ բաներ կան, որը հենց այդ է, էլի, որ ասենք թե ինքը իրականում որ արդեն հասկանում ես ոնց է ինֆորմացիան վերցնում։ Ստույգ ինֆորմացիաներ կան, հատկապես մեր մասնակի գիտականը, որ կարող է ինքը գտնի, բայց բաներ կա որ չի կարողանում գտնի, որը որ փակ ինֆորմացիա է, չէ՞ կա open access, չէ՞, ասենք բաներ գրականությունը, որ դե իսկույն գտնում է, բայց կա որ փակ է, չի կարող գտնի, կա որ եթե նումերացիան սխալ է, օրինակ իմ աշխատանքն ես որտեղից դա գիտեմ, իմ աշխատանքներից մեկը, որ իմ հպարտություններից է, որ Բոստոնում եմ դեռ արել, Harvard համալսարանում, որտեղ մենք գեն ենք հայտնաբերել։ Ես առաջի ազգանունն եմ, ասինքն առաջի հեղինակն եմ։ Դա համարվում է, որ դու ես դրա բանը, չնայած մի թիմ կար հետ ես, Բոստոն համաս։ Այդ աշխատանքը սկզբից абստրակտ է որպես գնացել, բայց Համբարձումյանով չի սկսում։ Այ абստրակտները ոնց են, չէ՞, ասենք oral presentation 1:585։ Չի կարողանում գտնի դա։ Որտեվ ինքը ասենք Համբարձումյանա գալի կամ աշխատանքի չի իմանում, որ ինչ որ տենց բանը պետք է։ Ու կարող է երբեք, եթե չհուշես, բայց մի հատ sense բան էլ կա, ու ես հարցրեցի, բա ոնց չես գտնում, ասենք այդ կողմնապահությունն ես անում, հայերին վատես դա հատեց, բացատրեց, որ որովհետև այս sense բանով է գրած, ուզում ասեմ բաներ կա, որ պետք է նրբություններ կա, որ մենք բոլորս պետք է իմանանք։ Բայց ես ChatGPT-ից ոնց էի եղածել։ Գրում եմ ինձ այդ արկերը որպես բժիշկ իմաց ինչ տեղեկատվություն կգրի, գրել եմ Լիդա Ստեփանյան, Լիդա Ստեփանյան դիետոլոգ։ Ես նայում ասում ախր որ ես ու դիետոլոգիան տարապեցի հետ կապ չունեցող բաներ։ Նավերի։ Ես իրական ասում դու գրի Լիդա Ստեփանյան, գրի դիետոլոգ։ Դե տեսեք, հիմա ես 20-ամյակն է, 20 տարի ես աշխատել եմ, չէ, 20 տարի գրել են մեր ասոցիացիայի մասին, ես ինքս եմ շատ ելույթներ առաջներում ավելի շատ հիմա, չէ, այդքան, բայց էլի տենց որ ուզում էի, չգիտեմ ինչ որ մի հարցեմ, ինքը չիմացավ ով է ասոցիացիայի նախագահան, ես իրան հարցել տվեցի, ասացի, բա ես ոնց կլինի սենց, բացատրեց, որ ասենք թե այն բաներում որտեղ որ ինչ անա Facebook-ում օրինակի համար տենց չի կարողանում կարդալ, թե բան տեղ չի դնում Facebook-ը։ Ուրիշ տեղերում ես իմ ազգանունը առանձնապես չեմ, միշտ ասոցիացիա եմ ասել, ու իմ ազգանունը կամ տառասխալներ են Համբարձումյանը մի քիչ 13 ձև կա անգլերեն Համբարձումյանը ոնց կարած գրես, աղջիկ սա հաշվել, ասենք մի տառ որ սենցա գրածն։ Ուզում ասեմ բաներ կան, որ ինչ որ մի քիչ պետք է երևի զբաղվել, եթե ուզում ես որպեսզի դա լինի։ Ճիշտ է։ Դե չէ, ապարստացման, որ ասում չգիտեմ, ես ամեն ինչ գիտես աշխարհում, 20 տարի ես այնտեղ կոտորում եմ, դու չգիտես ով Հայաստանում։ Ասում ես այսօր ինչի վրա էր ծիծաղում իմ Գորովնայի։ Ինչ է։ Էնվերս ասում էր կոնֆերենցիային քոնը Գորովնայը գրած անգլերեն գրած է Լիդա Գորովնա Ստեփանյան։ Ասում դու ես գրել Գորովնան, իմաց ինձ ասում եմ նիետ։ Ասում չէ։ Ես նրբություններ կան, որ տեխնիկական լինում են ու ցավոք սրտի կամ երբ որ ես միշտ իմ նաստավնիկներին, նաստավնիցային, Զարալբերտովնային, ասում եմ դու միշտ, դոցենտ, իրական ոնց են պրոֆեսոր, իրական շատ համեստ մարդիկ, ասում եմ ինչի դուք չեք խոսում, չեք, որ դες ճանաչեն, չգիտեմ, շատ են խոսում, բայց չես ինչի դες չեն ճանաչում, то есть իհա բացետները գալիս են, բան ձեր կենտրոնի ներսում որտեղ աշխատում եք, կիսվում եք, մարդիկ եք կրթում,
Սեր ասում են խորթա օտարա դա մեր համար քիչ արդեն համոզել եմ իրանք մտել են դրա մեջ, բայց ցանկալի է իրական լսելի, որ ոնց է հիմա դուք անումը եւ բոլորի համար, այսինքն բժիշկները գիտեն, նաեւ դրսում եւ այլն, կրթում եք նաեւ երիտասարդ բժիշկների, ինչու նաեւ բժիշկների, ես չեմ կարող ասեմ միայն երիտասարդ, որ գալիս են արձենատուրա ձեր մոտ անցնելու, հա, տարիքային մեծ տարբերություններ կան, այսինքն կայացած բժիշկները արդեն որ ուզում են զբաղվել վերարտադրողական բժշկությամբ, գալիս են որպեսզի ստանան կրթությունը, այս մի հարցին է պատասխանեք ու ժամանակը ցույց են տալիս, ինչի դուք որոշեցիք զբաղվել վերարտադրողական բժշկությամբ։ Ինչ ձեր մեջ ծագեց։ Ես օրինակ գիտեի, որ գոյություն ունի արդեն։ Ես պատահական անկալոր։ Եթե տենց տեսնենք, ես էլ եմ պատահական կարելի ասել, որովհետև մեր ծանոթությունը Ֆրիդմանի հետ եղավ մի քիչ ուրիշ բան, ինքը ինձ հրավիրեց իրեն մոտ, որպեսզի ես աշխատանքներ անեմ իրեն մոտ, որոնք որ ես անում էի Հայաստանում վերարտադրական բժշկության հետ կապ չունեցող։ Ես մանկաբարձ, ես ծննդատան բուժ ղեկավարն էի, երրորդ ծննդատան, հիմա Շենգավիթ, միջև այդ Էրեբունի ղեկավարում եմ ամբողջ աշխատանքները բուժական։ Եվ ես Звур ոնց հայերեն ասեն այդ նուտրիտունոբնե отставание развитие плода ասենք վատ աճող սաղմիկներին վատ աճող պտուղների համար սնվելու ձև էի հնարել որը որ Ֆրիդմանին հետաքրքրել կանչել էր որպես այս աշխատանքները Ֆրանսիայում անել դե հիմա որ գնես Ֆրիդմանի մոտ ու չդառնաս ռեպրոդուկտոլոգ անհնարին է եւ հա Եվ մոտ ուտա մեդիցինա պլադա, ես նույնիսկ իմ առաջի դիպլոմը Ֆրանսիայում որ ստացել եմ։ Հա, դենց չէր որ այնտեղ մենք չկարողացանք շարունակենք, բախտը բերեց, որովհետև չթողեց կոմիսիան, այնտեղ մի քիչ բանա, կանանց վրա այդ փորձեր անել, այդտեղ ես անում էի։ Դրա համար մենք շուռ եկանք շատ արագ ռեպրոդուկտոլոգիայի, բայց իմ առաջի դիպլոմը մեդիցինա պլադա Պատրի այն ինչ որ հիմա մեզ մոտ սկսել է զարգանալ, բայց ես արդեն այնտեղ այն ժամանակ դրանով ես բան ուտել, ենթադրում եմ որ շատ արագ հետ կգամ եւ կշարունակեմ, բայց հետո որ տենց մի քիչ ակտիվ ռեպրոդուկտոլոգիայի մեջ խորացանք եւ Ֆրիդմանը տենց ոնց որ ինչ որ հետաքրքրություններ գտավ իմ հետ աշխատելու եւ այլն, մի թեմա կար, որ այդ տարիներին շատ բանի մեջ էր, տրենդային էր, երբ որ եթվում էր մեր բոլոր բժիշկներին, որ շատ շուտով մենք իմպլանտացիայի այդ անհաջողության գաղտնիքը կգտնենք, այնտեղ լիֆա կոչվում է ցիտոկինը, որը համարում են ժամանակներին, մենք Ֆրիդմանի խումբը, որը ես այդ հարցին ձեր պատասխանատու դրել առաջինն էր աշխարհում եւ մեր աշխատանքները շատ կարեւոր դեր տվին դրա համար Հարվարդի պրոֆեսորը կանչեց աշխատելու այնտեղ ինձ իմ անով գիտեր որտեղ ես գիտեի ուզում ասեմ այս ամեն ինչը իրար հետ այնց շահկապած է բայց երբեք չէր սկսվել որ ես հանգարց ռեպրոդուկտոլոգիա երբ որ ես կանչեցի Ֆրիդմանին 93 թվականին Հայաստան Արդեն այդ ժամանակ մենք մտածում էինք, ես երրորդ ծննդատանից էի գնացել եւ իհարկե երրորդ ծննդատունը կանչեցի, այդ ժամանակ օկոյեմն էր իմիջալոց երրորդ ծննդատան աշխատում։ Այդ ժամանակ է որ մենք ուզում էինք մի բան անենք, փորձում ենք, ենթադրում ենք, երազում ենք, բայց 93 թիվը դուք որ թիվ եք ծնվել, չգիտեմ, 97 թիվը լույս չկար, նույնիսկ խալած սառնարանը, որպեսզի ճիշտ աշխատել հասարակ ջուրը բայր ու մնաց ինկուբատոր ստեղ հա դու լավ կպատկերացնես ինչ դա անհնարին բան էր նենց որ ուղղակի այդ միտքը մենք ճիշտ է միտքը ծագեց արդեն բոլորի մոտ այդ որ երևի Հայաստանում մի օր պետք է անենք եւ արեցին բայց նույնիսկ Ռազմիկ Աշոտովիչ Աբրամյանն էր նույնիսկ կանչեց գնացինք ընդեղել էին ասենք այս միտքը արդեն ծնվեց 93 թվականին բայց հետո դե վերջը ստիպած որոշ ժամանակ բաց թողեցին այդ ամեն ինչը դե պայմաններ չկար Ասում ասեմ, այտենց ճանապարհները միշտ չէ որ հարթ ու մի ճանապարհով են գնում, բայց մեծ բանի սկիզբը միշտ դժվար է։ Լսելով դες հասկացա, որ ես շատ ուրախ եմ, որ ծնվել եմ իմ ժամանակաշրջանում ճիշտ պահի, ավելի հեշտ է անցնում, ինչ ավելի թեթև է անցնում։ Դու պատկերացնում ես ինչքան պետքա դու ցանկությունդ մեծ լինի, որ այդ դժվարությունները հաղթահարես, քիչը հասնես քո նպատակներին ու շատ բաներ փոխես Հայաստանում։ Ճիշտ է։ Ու ձեր շնորհիվ իմ ճանապարհը հեշտացավ։ Շատ բժիշկների նաև։ Շատ շնորհակալ եմ։ Եկեք ավարտենք, չէ՞։ Եկեք բոլորին հրավիրենք մեր 16-ին, 17-ին մայիսին բոլոր բժիշկներին, մանկաբարձ գինեկոլոգներին, ել ովքեր հետաքրքրված են, էնդոկրինոլոգներին, ուրոլոգներին, անդրոլոգներին,
սաղմաբաններին, դե պարզատեղ չեմ ասում, ռեպրոդուկտոլոգներին չեմ ասում, դա պարտադիր է ոնց որպեսզի գան եւ մեր հետ կիսեն այս մեծ տոնը, ես հույսով եմ, որ շատ հետաքրքիր կանցնի, երկու օր իրար հետևից է լինելու, առաջ օրը տրադիցիոն մեր մեծերը, որ մեր հյուրերը խոսեն, երկրորդ օրը կլինի մի քիչ ավելի հարց ու պատասխանների այդ գործ զոնաների մասին, ինչը մեզ բոլորիս հետաքրքրում է, սաղմաբանություններ գտնենք մեջը, մի քիչ ակտիվեսին էս այն էլ եմ ասել, որ մի քիչ պետք է ակտիվացնել այդ հարցերը, փորձենք, որպեսզի բոլոր ուղղություններով գնանք առաջ։ Ես արդեն անգիր եմ արել, ով երբ ինչ է կարդում։ Շատ շնորհակալ ենք, շատ հետաքրքիր 17 չէ ասեցիք։ 16-17։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, չգիտեմ, հարգելի գոլեգաներ, մենք ձեզ բոլորով սպասում ենք մայիսի 16-ից 17-ը, շատ հետաքրքիր է անցնելու, ինֆորմացիան կարանք նշենք, հա, խնդրենք, որ նշվի, որպեսզի չմոռանանք եւ բոլորիդ կսպասենք մեծ սիրով։ Իհարկե մենք էլ կլինենք դիտողի շարքում, բայց ես մեծ հաճույքով կլսեմ բոլոր մասնագետներին, որովհետեւ իրականում այդպիսի մասնագետների հանդիպելը մի վայրում, մի տեղում շատ դժվար է ու իմ համար շատ հարգալի, այսինքն մասնագետին, որից ես հարգում եմ ու պետքա գնայի ինչ-որ միջազգային կոնֆերենցիայի, որ կարանայի լսեի, հիմա բոլորը գալիս են ու ես կարող եք մի ամբողջ օր հարցեր տալ, այո, ամենակարևորը։ Մի բանից պատրաստվեք հարցեր տալ։ Շատ շնորհակալ։ Ես ձեզ կհարցնեմ։ Ես մեկ որ բաներ ինչ-որ հետաքրքիր շատ է լինում, նաև ձեզ եմ հարցնում, մեծ սիրով պատասխանում եք։ Ես միշտ եմ, բայց իրանք գալու են 3-4 օրով։ Այո։ Շնորհակալ ենք, շատ հետաքրքիր էր։ Ես եմ շնորհակալ։